Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, ես Նարա Մանուկյանն եմ Ակվատեկից, յոգայի և պիլատեսի մարզիչ։ Այսօր ես կառաջարկեմ ձեզ մի քանի հետաքրքիր վարժություններ կոնքազդրային հոդերի և գոտկային հատվածի համար։ Տեղավորվում ենք հարմար, դաստակները դնում ենք ուղիղ, բարձրացնում ենք աջ ոտքը և սկսում ենք կատարել շրջանագծեր 8-ից 12 անգամ։ Նույնը կատարում ենք հակառակ ուղղությամբ։ Okay։ Ոտքը 8-ից 12 անգամ կատարելուց հետո ոտքը բացում ենք կողք, ձգվելով դեպի ետ, իսկ ձեռքերով մաքսիմալ ձգվում ենք դեպի առաջ։ Պահում ենք 8 վայրկյան։ Ուղղվելով գալիս ենք առաջ և սկսում ենք աշխատել գոտկային հատվածի վրա, թեքվելով առաջ, արտակորվում ենք ետ, նայելով դեպի վեր, աշխատում ենք տակի ծունկը ուղղել, արտաշունչ, ձգվում ենք դեպի կրունկ, աշխատում ենք այս ոտնաթաթը բացել դեպի դուրս, նույնը կատարում ենք 8-ից 12 անգամ, շունչ, արտաշունչ, շունչ, արտաշունչ, ևս մեկ անգամ շունչ, արտաշունչ։ Գալիս ենք կենտրոն, ձգվում ենք, պահելով 4 հաշիվ։ Շատ լավ, հանգստանում ենք կատարելով խորը շունչ, ձգվելով դեպի վեր, արտաշունչ։ Այս նույնը կատարում ենք մյուս ոտքով։ Իսկ մենք անցնենք հաջորդ վարժությանը։ Աջ ոտքը վերև, ուշադիր, 1, ծունկը հասցնում ենք ուսին, տանելով հետ, խաչում ենք ոտքերը և ամբողջ ծանրությամբ տեղափոխվում ենք դեպի ետ, արտաշունչ։ Գալիս ենք առաջ, նորից շունչ, ուսը մոտեցնում ենք ծնկին, արտաշունչ, գնում ենք ետ։ Կրկնում ենք ևս մի քանի անգամ։ 1, 2, 3, 4, շատ լավ վարժություն է ծնկային հոդերի և կոնքազդրային հոդերի համար նույնպես։ Եվ վերջին անգամ շունչ, արտաշունչ, պահեցինք 4 հաշիվ, 3, 2, 1։ Հանգստանում ենք, ձեռքերը մի փոքր տանելով ետ, կրծքավանդակը դեպի վեր, խորը շունչ, արտաշունչ։ Եվ անցնենք մեր երրորդ վարժությանը։ Ոտքը աշխատում ենք պահպանել ուղղությունը, ծունկը ծնկի ուղղությամբ, մաքսիմալ բարձրացնելով 1, դանդաղ 1 հաշիվ պահում ենք, 2, 3, 4, 1։ Վարժությունը հիմնականում կոնքազդրային հոդերի համար են, 3, 4, այն կատարում ենք 8-ից 12 անգամ, 1, 2, 3, 4։ Նորից ոտքը բացվեց կողք, ձգվում ենք հետ և հանգստանում ենք այս դիրքի վրա։ Ձգվեցինք առաջ, խորը շունչ, ուղղվում ենք, ձգվելով լավ վերև ձեռքերով, պահում ենք 4 հաշիվ, 1, 2, 3, 4։ Այսօր այսքանը, եղեք առողջ, կհանդիպենք։